Լրատվական ռադիոն ներկայացնում է կողմենք բոլորս, ինչի մենակ մենք, իսկ այ իշխանությունը, չեմ ասում, ինչու մենք այնքան շատ չունենք, որ չուղարկեն, ժողովրդը չի զլանում իր բանակը պահելու, բանակը պահվում է ժողովրդի կողմից, սա ակնհայտ փաստ է, քաղաքացին մի հարց է տալի, ասում է, լավ, ես 30% հարկ եմ տալիս, այդ հարկից ինչու բանակին շատ ծավալով չի գնում, դա անարդարություն է, ժողովրդի տվածը շատ քիչ է, միևնույն է, չի կարող այդ գաղափարը կյանքի կոչվել, դուք չեք իմանում ինչպես անել, թողեք գնացեք, մենք գիտենք ինչպես անել, ասում ենք ինչ անենք, բայց բոլոր հարցերի պատասխանը մեկն է, որ մաստատս մի խոսք ուներ, ասում էր Սատանան այն ժամանակ ուղարկում, որ մի անգամ փորձած բանը մինել էս փորձում, ինք մի անգամ չէ, որ էս փոցխի վրա գնացել ենք, խփել ենք ճակատներից, այդ փոցխի վրա գնացել ենք, խփել ենք ճակատներից, սա հերթական փոցխն է ընդամենը։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։